Իհարկե ոչ, իհարկե ոչ, ու չենք էլ հոգնելու, ինչքան պետք է, այդքան էլ պայքարելու ենք, մի բան էլ ավել, միչև այս դավաճան իշխանություններին չհեռացնենք ու նորից ոտքի կանգնենք. Անհանուն հայրենիքի, անհանուն Հայաստանի և Արցախի, անհանուն մեր ապագայի, հայ ժողովրդի ապագայի. Տևական ժամանակ է, հա, տևում են ակցիաները, հանրահավաքները, ակնկալիքը ձեր գնալով այսպես մարում է թե… Ոչ, նայենք երեկվա հորդառատ անձրևի տակ տեղի ունեցող հանրահավաքին, տեսանք, որ մարդիկ ոչ թե պակասել էին, նույնիսկ ավելացել էին քանակով, դա վկայում է այն մասին, որ գնալով ավելանում ենք, մեկը կբերի երկուսին, երեքին, չորսին, հինգին, տասը կդառնանք, և հուսով եմ, որ այլևս մեր դեմ նույնիսկ ոստիկաններից այսօր շատ շատերը կային, որ մեր կողմն էին, ժպտում էին, քաշելով երեսի վրա իրանց սաղավարտի հետ ցանցը, չգիտեմ ոնց ակոչվում է դիմացինը, այո, սաղավարտի, և ժպտում էին նշելով, որ իրենք հոգով սրտով շատ շատերը մեզ հետ են։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, երեք, ինչպես գիտեք, այս ամեն ինչին, եւս մեկ անգամ